Ողջ ինդուկտիտումը կոբյեկտիվ լրատվականի հերթական թողարկումը տաղավարում Սոնա Տոնակյանն է այժմ օրվա կարևորի մասին։ Նինոց Մինդայում ճանապարհ տրանսպորտային պատահար է տեղի ունեցել, հայտնում է Ռադիո Նորը։ Այսօր մայիսի 10-ին ժամը 12:00-ի սահմաններում Նինոց Մինդա քաղաքում Opel Magnus-ի ավտոմեքենան վթարի է ենթարկվել։ Պատահարի արդյունքում ոչ ոք չի տուժել, տեղում աշխատում են ոստիկանության աշխատակիցները։ Այսօրվանից Վրաստանում մեկնարկում է հողագործներին 300 լարի տրամադրելու ծրագիրը։ Այսօր մեկնարկել է պետական սուբսիդավորման ծրագիրը, որը նախատեսում է գյուղատնտեսական ծառայությունների արժեքի սուբսիդավորում։ Սուբսիդիա ստանալու համար իրավաբանական կամ ֆիզիկական անձը պետք է ունենա գյուղատնտեսական նշանակության հողատարածք, որը կգրանցվի ռեգիստրում։ Ծրագրին կարող են մասնակցել 25 սոտից մինչև 1 հեկտար 25 սոտ գյուղատնտեսական նշանակության հողեր ունեցող բոլոր սեփականատերերը եւ համասեփականատերերը, բացառությամբ արոտավայրերի ֆերմերները կստանան 300 լարի միավորների տեսքով։ Միավորներն ակտիվացնելու համար ֆերմերը պետք է դիմի Liberty Bank-ի, բացի հաշիվ, գրանցի Agrobusiness Card եւ ակտիվացնի միավորները։ Դրանից հետո նա կարողանա օգտվել քարտից եւ ձեռք բերել գյուղատնտեսական ապրանք։ Գյուղատնտեսական քարտերից օգտվելու վերջնաժամկետը 2022 թվականի նոյեմբերի 30-ն է։ Դատարանը համաձայնել է Վրաստանի 3-րդ նախագահ Միխայիլ Սահակաշվիլի առողջության վերաբերյալ լսել առողջապահական փորձագետների կարծիքը։ Որոշումը կայացրել է դատավոր Բադրիկ Օչլամազաշվիլին, այնուհետև որոշում կկայացվի նոր բուժզննում նշանակելու վերաբերյալ։ Երեքշաբթի օրը Թբիլիսի քաղաքային դատարանը նիստ է նշանակել պետական բյուջեից միջոցների յուրացման գործով։ Բացի Սահակաշվիլից գործով մեղադրյալ է նաև պետական անվտանգության հատուկ ծառայության նախկին ղեկավար Թեմուր Ջանաշյան։ Դատավորը հետաձգել է նիստը Միխայիլ Սահակաշվիլի դատավարությանը ներկա չգտնվելու պատճառով փաստաբանները հրաժարվել են լսել մեղադրող կողմի փաստարկներն առանց նրա։ Հիշեցնենք, որ օրեր առաջ անազատության մեջ գտնվող Միխայիլ Սահակաշվիլին դիմել էր առողջապահության նախկին նախարար Դավիթ Սերգեյենկոին եւ Վրաստանի իշխող վրացական երազանք կուսակցության անդամ Դիմիտրի Խունդաձեին, ինչպես նաեւ Հիպոկրատի երթում տված պատգամավորներին անկախ կուսակցական պատկանելությունից այցելել իրեն ոչ թե որպես քաղաքական գործիչ, այլ որպես հիվանդ եւ համապատասխան եզրակացություն անել։ Օդերևութաբանները խոստանում են մայիսը անձրևոտ եղանակ է լինելու, 10-ից 13-ը անձրևներն է սպասվում, հատկապես բարձրալեռնային շրջաններում, իսկ ահա վաղ ախալքալակում տեղումների հավանականությունը 34% է, ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կհասնի 11 աստիճան ջերմության, երեկոյան 2 աստիճան ցուրտ է սպասվում։ Օբյեկտիվ լրատվությունն այսօր այսպիսին է, մնացեք խաղաղ, կհանդիպենք։